Ընդհանրապես բեժանո գյուղում տարիներ առաջ, շատ տասնամյակներ առաջ եկել է ինչ-որ բերճանունով մեկը, ուսումնասիրել է հողերը, ինքը եղել է ագրոնոմ, ուսումնասիրել է հողերը և ժողովրդին ասել է, որ պետք է այստեղ գազար մշակեք, այստեղ հողերը բարենպաստ պայմաններ կան գազարի աճման համար։ Դե ժողովրդն էլ սկսել է մշակել, ցանել են, սկզբից իհարկե քիչ-քիչ, հետո սկսել են արդեն շատացնել, հետո շատացրել են, հետո այդ սկզբից քախանելը դժվար է եղել, որովհետև խոտը ընդհատաճում է հետը, հետո որ արդեն այդ հիբրիցիդներն են ի հայտ եկել դեղերը, որը գազարի վրա չի ազդում, բայց խոտը մերցնում է, այդ խոտերը ոչնչանում են, արդեն մի քիչ հեշտացել է գործը, սկսել է արդեն ժողովուրդը այդ գերբիցիդներն օգտագործել, ավելի է շատացրել ցանկատարազությունները, ավելի են շատացել, սկսել են ավելի շատ մշակել, դե իրացրել են այն ժամանակ, սովետական միության ժամանակ իրացրել են և Վրաստանի տարածքում, և Հայաստանի տարածքում, և Ռուսաստանի տարածքում, շուկաներում, արդեն սովետական միության փլուզումից հետո այդ շուկաները վերջացել են, այն որ նոր էր փլուզվել սովետական միությունը, այդ ժամանակ շատ դժվար էր գազարը իրացնելը, շատ դժվար էր, այդ ժամանակ ես նոր էի եկել բեժանո գյուղ, ու ես շուտ ընկալեցի, շուտ սովորեցի ես գազարի մշակելը, մշակում ենք, ստանում ենք բերքը, բայց իրացնելը շատ դժվար էր, փող չկա ժողովրդի ձեռքը և շուկաները քիչ էին, հետեսհետե արդեն հունի մեջ ընկավ կյանքը, այս իրացման պայմաններն էլ ահագին լավացան, հիմա իհարկե էլի մենակ Վրաստանի շուկաներում է իրացվում, մենք ենք մենակ Վրաստանի շուկաներում իրացնում, բայց առևտրականները Վրաստանից դուրս են տանում, Թիֆլիս, Քութայիս, Բաթում, հիմնական շուկաները դրանք են, Բաթումից իրենք են գալիս առևտրականները առնում տանում, իսկ Թիֆլիս, Քութայիս մենք էլ ենք տանում, մի մասը այստեղ տեղում ենք վաճառում, մի մասը տանում ենք այդ շուկաները։ Այո, օրինակ անցած աշնանը աժեր 30 թետրի, նույնիսկ էժան, հետո գարունը արդեն ոչինչ, լարուկես արդեն եղավ։ Ջրելու պայմանները շատ դժվար են, չնայած բեժանուն ջրով հարուստ գյուղ է, բայց ջրելու պայմանները շատ դժվար են, օրինակ հատուկ ջրացանց չկա արտերը, որ այդ ջրից օգտվեն, ժողովուրդը ամեն մեկը մի ձևի ջրում է, օրինակ մենք այս խմելու ջրից գիծ ենք տարել, այդ գրանտներ ենք դրել արդի մեջ, շլանկով ջրում ենք, դա էլ դժվար է, պետք է շապատով ջրես մի արդը, մի շապատ պետք է գնաս գաս հանդա ջրի տեղը փոխես, ջրես անես, իսկ եթե կանալ լինի, մի անգամից կգապես մեջը, ջուրը ամիջապես ամբողջ արդի միջով կհոսի, կհեշտանա գործը, իհարկե սա դժվար է, ժողովուրդը ինչ-որ ստեղծել է, ինքը իրեն ձեռքերով է ստեղծել, այսինքն ոչ մի օգնություն չկա ժողովրդին, ոչ որ տեղից մի բանից օգտվի, այդ մշակման պրոցեսը հեշտանա, կան օրինակ գազար քանդելու մեքենաներ, բայց գյուղում այդպիսի բան չկա, պետությունն էլ երևի չի էլ մտածում այդ մասին, որ ինչ-որ հեշտացնի, ցանելու մեքենաներ կան, այ չգիտեմ, որտեղ վրացիներ են ապրում, այդ գյուղերում շատ նոր տեխնիկաներ կան, լավ տեխնիկաներ, հզոր տեխնիկաներ, հողամշակման տեխնիկաներ, բայց ես մեր հայկական կան գյուղերում չեմ տեսել, չկան, հիմա թե պետությունն է տվել, թե ինչ-որ անհատ ձեռներից այդ տեխնիկաները առել դրել, չգիտեմ, բայց չկան, եթե տեխնիկա լինի, իհարկե ժողովրդի գործն էլ հեշտ կլինի, որովհետև այստեղ և կարտոշկա է մշակվում, և կարմիր բազուկը, և գազարը, ոչ մի գյուղում սենց բան չկա, մենակ այս բեժանուն է, որ բոլոր կուլտուրաներից պետք է մշակես, օգտվես, իհարկե դա էլ շատ դժվար է, օրինակ անցած տարի ձուն եկավ, եղանակներ չկար, մեծ մասը գազարի ժողովրդը մեծ մասը թողեց ծնի տակ, հնարավորություններ չկար հավաքելու, մնացին արտերի մեջ գազարները, փչացավ, բերքը ստացան, բայց փչացավ, չկարողացան ոչ հավաքել, ոչ ներս տանել, իրացման պրոցեսն էլ իհարկե մի մասը սարազնեց լցրին, հոտավ, փչացավ, դուս թափեցին, մի մասն էլ շատ էժան էր ժողովուրդը, ուզած չուզած պետք է ծախ էր։ Ամենադժվար գործն է, ինձ որ հարցնես, ամբողջ ամառը հողերի հետ ես գրիֆտ տալիս, ամբողջ ձմեռն էլ պադվալներից դուրս չես գալիս,
պետք է շարես մեր շոգների մեջ 1-1, էդել էս մի երկու տարի է չես լսնում։ Առևտրականներն այդպես են պահանջում, պետք է շարած լինի, որ գնեն, եթե շարած չէ, չեն գնի։ Գրեթե ձեռքի աշխատանք է բոլոր այդ կուլտուրաների մշակումը, քանդելը, հավաքելը ձեռքի աշխատանք է։ Այ կարտոշկա քանդելու տրակտոր էլ չկա գյուղում, որ քանդեն, հետո հավաքեն, ձեռքով են քանդում։ Լապատկայով չէ, ձեռքի փոքր տրակտորներով են քանդում, ձիով են քանդում, ահա։ Իսկ որ կափատել լինի, կափատելով հեշտ է, եւ քանդելը եւ կափատելի քանդածը հավաքելն էլ է հեշտ։ Գազարը քանդելու մեքենա չկա, այդքան գազարը ձեռքով են հանում։ Պահով թուլացնում ենք, եղանով թուլացնում ենք, ձեռքով հավաքում ենք։ Դե բազուկը հեշտ է, համեմատած գազարի ու կարտոշկայի հետ հեշտ է։